Հանրապետության հրապարակում, որպիսի շուտով գնան դեպի Ծիծեռնակաբերդի հուշահամալիր։ Հնարավորություն են ստանում այս բանակցային գործընթացներով, այս մասին համենայն դեպս ահազանգում են հենց իրենք տավուշեցիները, ձեր դիտարկումները այսօր կատարվողին տավուշը։ Եկ այդպես նորություն, որպես այդպիսին ասած չենք լինի, բեն ինչ-որ արցախյան պատերազմից հետո տեղի ունեցավ, այսօրվա տավուշյան իրադարձությունները դրա շարունակությունն են և ամբողջությամբ արտացոլում են կապիտուլյանտ իշխանությունների հենց կապիտուլյանտական քաղաքականությունը։ Ցավն այն է, որ դրան զուգահեռ նաև Ալիևը այսօր Մոսկվայից և երեկ հնչեցնում է նոր, այսպես ասած, պրոցեսների անհրաժեշտության մասին, որը ենթադրում է Հայաստանի Հանրապետությունից էլի նոր տարածքներ, ենթադրում է նոր խոցելի իրավիճակներ մեր ընդհանուր անվտանգության տեսանկյունից և ենթադրում է Հայաստանի Հանրապետության ապագայի և հայ ժողովրդի ապագայի նկատմամբ ահագնացող նոր պրոբլեմներ։ Այսինքն այս ամբողջից պետք է մեր հասարակությունը հետևություններ անի, միավորվի և այս իշխանություններին ասի հաջողություն։ Դուք չեք կարողանում արդարացնել մեր, այսպես ասած, սպասելիքները, դուք չեք կարողանում ապահովեք մեր կենսական շահերը, առաջին հերթին անվտանգությանը վերաբերող, դուք որպես իշխանություն մեր քաղաքացիներին որևէ երաշխիք չեք տալիս և հետևաբար նման իշխանությունները որևէ պետությանը պետք լինել չեն կարող։ Եթե քո երկրի իշխանությունն էլ ամեն կերպ աշխատում է քո պետության անվտանգության դեմ, ինքնիշխանության պաշարների նվազեցման դեմ, ռիսկերի ավելացման միտումով, բնականաբար այդ իշխանությունները ուղղակի տրամաբանորեն իշխանավարել իրավունք չունեն։ Զաքարյան, ձեր գնահատմամբ, ի վերջո ինչու է Նիկոլ Փաշինյանի իշխանությունը հաջողվում գրեթե ամեն ինչ մարսել, գոնե միջև էսպա դա իրենց հաջողվում է պաշտոնավարումից սկսած, գիտենք ինչ արաբիրքներ տեղ ունեցան երկրում, կորոնավիրուս, պատերազմներ, Արցախի ամբողջական հայաթափում հիմա հայկական տարածքից հանձնում, ձեր գնահատմամբ ինչու է այդպես։ Դեք ցավով պետք է ասեմ, որ իհարկե պատճառները շատ են և օբյեկտիվ և սուբյեկտիվ, բայց ցավով պետք է ասեմ, որ հանրային անտարբերության, մեծ անտարբերության արդյունքում է սա տեղի ունեցել։ Ընդդիմությունը բոլոր գործընթացներում նախապես քանխավ խոսել է հնարավոր վտանգների մասին։ Մենք երեք չէ առաջ օրը չենք իմացել Դավուշի դեպքերի մասին, ոչ էլ մեկ ամիս առաջ։ Արդեն շուրջ երկու տարուց ավել դրա մասին խոսվում է։ Նույնը Արցախի պարագայում, նույնը Սյունիքի պարագայում, նույնը Վարդենիսի Գեղարքունիքի մարզի պարագայում։ Ամբողջ խնդիրը նա է, որ ուղղակի նրանց միջև այսօր հաջողվել է հասարակությանը մանիպուլացնել, խաբել, ստել, հուսադրել, փափուկ բարձ դնել մեր ժողովրդի գլխի տակ, օր առ օր ավելի ու ավելի վատթարացնելով իրավիճակը։ Ու եթե ոչինչ չանենք, գիտեք, ընդդիմությանը իհարկե կարելի է մեղադրել, բայց մյուս կողմից էլ պետք է հասկանալ, որ եթե ընդդիմությունը դուրս է գալիս և պայքարի և այս իրավիճակի հետ չհաշտվելու կոչեր է հնչեցնում և դա մնում է անարձագանք, ընդդիմությանը ուղղակի այստեղ անարդար է ամբողջ պատասխանատվությունը դնել։ յուրաքանչյուր քաղաքացու, յուրաքանչյուր, մենք բազմիցս ասել ենք, սա քաղաքականության խնդիր չի, սա յուրաքանչյուր քաղաքացու հարց։ Ընդդիմությանը կարելի է մեղադրել, ասել, այ դուք ինչի մեզ չէիք զգուշացնում, որ սենց պրոբլեմ կլինի, բայց դա անարդար է, մենք բազմիցս զգուշացրել ենք և կոչերել են հնչել և փորձերել են արվել, մենք վստահ էինք, քրիտիկական պահ է հավաքվել, բայց ընդդիմությունը զատնի է դրել։ Չէի ասի, իհարկե ամեն ինչ չի, որ ճիշտ է արվել, ամեն ինչ չի, որ արվել այնպես,
որ բարձր արդյունավետություններ փաստնենա, որ այսօր էլի շարունակում են պաշտոնավարել կապիտուլանտական ուժերը Հայաստանի Հանրապետությունում։ Փաստը դա է, որ ընդդիմության գլխավոր խնդիրը դրված խնդիրը լուծված չէ։ Բայց այստեղ նորից եմ ուզում կրկնեմ, միասնականության եւ ամբողջ ժողովրդի խնդիրն է։ Յուրաքանչյուրը իր պատկերացումները, իր կարողությունների չափով պետք է կարողանա այս պրոցեսի վրա ազդել եւ տանել բնականոն նորմալ տրամաբանական հունով։ Իսկ դա առաջին հերթին իշխանապետությունն է եւ ազգային օրակարգի ձևավորումը։ Շնորհակալություն։